Կոտայքի մարզում արդեն արդիականացված երկրորդ բժշկական կենտրոնը կա։ Առողջապահական համակարգի օպտիմալացման ծրագրով դեռևս 2006-ին էր որոշվել Աբովյանի պոլիկլինիկան եւ հիվանդանոցը միավորել ու ստեղծել Աբովյանի բժշկական կենտրոն։ Հիմա արդեն ժամանակակից սարքավորումներով հագեցած կենտրոնը պատրաստ է ընդունել հիվանդներին։ Իրականացված աշխատանքներին եւ պայմաններին հանրապետության նախագահն է ծանոթանում։ Քանի որ ապարատը հագեցած է դոպլեր հնարավորությունով, մենք հնարավորություն ունենք նաև սրտի հետազոտություն կատարել, հայտնաբերել սրտի բազմաթիվ հիվանդություններ, արատներ, սրտամկանի ինֆարկտ եւ եթե նախկին հիվանդների Երևանում երկել այս ճիշտների արտադրություն։ Ոլորտի պատասխանատուներն էլ վստահեցնում են, կենտրոնը ժամանակակից սարքավորումներով կարող է մրցել ոչ միայն մայրաքաղաքի, այլև տարածաշրջանի մի շարք բուժհաստատությունների հետ։ Մենք Աբովյանում Հայաստանի Հանրապետության նախագահի անմիջական հանձնարարությամբ վերակառուցեցինք այս բժշկական կենտրոնը։ Կարծում եմ այս հիվանդանոցի վերակառուցումը մեծ նվեր է մեր աբովյանցիներին եւ Կոտայքի մարզի բնակիչներին եւ եթե այստեղ լավ աշխատեն, ինչու՞ չէ, միգուցե նաեւ Երևան քաղաքից գան այստեղ բուժման։ Նոր մասնաշենքն ունի ընդունարան, շտապօգնության ծառայություն, ախտորոշիչ բաժանմունք, 55 մահճակալով հիվանդանոցային ծառայություններ, որոնք ներառում են եւ մեծահասակների եւ մանկական թերապևտիկ բաժանմունքները, ինչպես նաեւ վիրաբուժական բաժանմունք 2 վիրահատարանով։ Դեֆիբրիլյատոր, էլեկտրասրտագրության ապարատներ, թթվածին արտադրող ապարատ։ Ինչ Պայմանները բավական լավ են եւ սարքավորումները մոռացա նշեմ, թոքերի արհեստական շնչառության ապարատն է, որը երկու ռեժիմով է նախատեսված եւ մեծահասակների համար եւ մանկական ռեանիմացիայի համար, սարքավորումները ժամանակակից են։ Աբովյանը իսկապես մոտ է գտնվում Երևան քաղաքին, բայց մենք քաղաքականություն ենք վերցրել, որ պետք է յուրաքանչյուր քաղաքացի, յուրաքանչյուր բնակիչ իր տարածքի մոտ ունենա համապատասխան բժշկական հաստատություն, եթե հնարավոր է նաև ժամանակակից սարքավորումներով եւ ժամանակակից պահանջներին համապատասխան, ինչպես նաև կադրային հագեցվածության, որպեսզի հենց տեղում ինքը ստանա մասնագիտացված բժշկական օգնություն։ Բուժկենտրոնը Կոտայքի միակ նորությունը չէ։ Հրազդանը արդեն տարածքային հարկային տեսչություն ունի։ Վարչական շենքում իրականացված հիմնանորոգման աշխատանքների մանրամասները պատասխանատուները ներկայացնում են նախագահին, վստահեցնում, հարկ վճարողները տեսչությունից գոհ են։ Ենթադրենք ես հարկ վճարող Մենք նախ մենք հարկ վճարողը ինչ հարցով է ներկայացել մեր հարկային տեսչություն, այնուհետև տեղեկանալու իր խնդրի մասին ուղղորդում ենք ինչ պետք է անի հաջորդ քայլերին։ Նոր տեսչությունը սպասարկում է Հրազդանի եւ Չարենցավանի վարչական տարածքները։ Դրանք ներառում են 17 համայնք եւ 3 քաղաք՝ Հրազդան, Չարենցավան եւ Ծաղկաձոր։ Ամբողջ շարժը թղթային նստելու, իսկ էլեկտրոնային բազա։ Հիմա սա էլ կէլեկտրոնացվի։ Եթե ոզմոզը շարունակել եք, տայինը պահել։ Շարունակել ենք մինչև չլինի էլեկտրոնային բազա, որտեղ փաստաթղթեր կան, որ անպայման թղթային տեսքով է լինում։ Շենքն ունի էլեկտրոնային կառավարման համակարգ, որը թույլ է տալիս հաշվետվությունները ստանալ առցանց։ Բոլոր հարցի պատասխանները նրանք կարող են տեղում ստանալ, օգտվել տերմինալներից, որտեղից որ կարող են ուղարկել հաշվետվություններ, ստանալ իրանց հստակ պատասխաններ պարտքերի եւ գերավճարների վերաբերյալ։ Հարկային եւ մաքսային բարեփոխումների շրջանակում աշխատանքային պայմանների բարելավման եւ միջազգային չափանիշներին համապատասխանեցման ծառայություններ մատուցելու նպատակով Երևանում եւ մարզերում արդեն շահագործվել է տարածքային հարկային տեսչությունների վարչական 17 նոր շենք։ Այդ թվում աշտարակում, որտեղ նախորդ տարվա ցուցանիշները գերազանցվել են 151 միլիոն դրամով։ Տեսչությունը գործում է վերանորոգված եւ տեխնիկապես վերազինված շենքային պայմաններում, ինչ հնարավորություն է տալիս ավելի արդյունավետ եւ բարձր մակարդակով կազմակերպել իր գործառույթները եւ սպասարկել հարկ վճարողներին։ Պետեկամուտների կոմիտեի հարկային մասով վարչական շենքերի արդիականացման ծրագիրը կավարտվի առաջիկա տարիներին Կապանում, Իջևանում, Արմավիրում եւ Մասիսում վարչական շենքերի շահագործմամբ։ Աննա Գրիգորյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։